Անցած 3 տարիներին Տավուշի մարզում Հայաստան համահայկական հիմնադրամը 100 ջերմոց է կառուցել։ 100 ընտանիք ամառ թե ձմեռ բանջարեղեն աճեցնելու հնարավորություն ունի, ինչը կայուն եկամտի աղբյուր է։ Շուտ ահասուն դերքը։ Շուտ ենք օգտվում։ Մեր սեփական ունենում ենք ավելի լավ։ Հաճելի է նախ մտնել, մշակել սեփական ձեռքերով, մշակել, ստանալ բերքը։ Հուսով եմ, որ մյուս տարի բերքը այնքան շատ կլինի, որ կարող ենք նաև վաճառել։ Էկոլոգիապես մաքուր սնունդ է, կասկածելի ծագում չունի։ Դիտավանում 100-րդ ջերմոցի բացման արարողությունն է։ Արգենտինահայ բարերարներն էլ այստեղ են։ Նրանց համար հիմնադրամը նվեր է պատրաստել։ Տավուշյան ջերմոցի մակետ, քանի որ այս ծրագրին առաջին արձագանքողներն ու մշտապես աջակցողները հենց նրանք են՝ Տևեջյան, Էքսերջյան և Շիմշիրողլու ընտանիքները։ Հիմնադրամին աշխատանքը ամենեն մեզի համար ամենեն լավ է, որովհետև մենք իրենց վստահություն ունենք և գտեսնանք, որ ինչ պրոժե որ մեզի ցուցասեն, իսկապես այն պրոժեները պետք էին ունել, այնոր համար ինչ որ մեզի առաջարկեն, մենք ուզենք իրենց հետ լավ։ Արգենտինահայ բարերար Պողոս Էքսերջյանն ակնկալում է, որ գյուղացիները կբազմապատկեն այս հնարավորությունը։ Մենք ուզեինք, որ կան անգամ կանգն է, ուրիշ ծերմոց մնացնեն, ան աս ծերմոցին արդյունքով, մեկ ծերմոց, ավելի մեծ ծերմոց մշնեն։ Եթե հնարավորությունների մեկն էլ կուզեմ, երկուսն էլ կուզեմ, ուղղակի հնարավորություն հարցնեմ, ցանկություն կա։ Մասնագիտության ուսուցչուհի Մարինե Մեսրոպյանն ասում է, որ հիմնադրամի և արգենտինահայ բարերարների շնորհիվ ջերմոց ունենալն ու փակ մշակությամբ զբաղվելը գյուղում վարակիչ է դարձել։ Երեկ ինքն էր ուրիշների ջերմոցներին նայելով սեփականը երազում, այսօր էլ գուցե հարևանն է ուզում ընդօրինակել իրեն։ Մարդիկ քանի գնում, ոգևորվում են, տեսնելով հարևանի, ասենք, ստացած եկամուտը, ձգտում են իրենք էլ ունենալ, մշակել։ Եվ հետո փոքրիկ տարածքի վրա, հողակտորի վրա ավելի շատ բերք է ստանում, քան ասենք մեծ հեկտարի մեջ մտնես, աշխատես։ Ասպաները մենք չի պիտի գնային գնել, եթե Հայաստան հիմնադրամը չլարն է։ Աս մեզի համար շատ կարևոր է Հայաստան հիմնադրամը, որ անոնց միջոցով գրնանք կորնել ամեն ամբողջ ուզածնից։ Արգենտինահայ բարերարների նվիրատվություններով համահայկական հիմնադրամը ջերմոցներ է կառուցել նաև Տավուշի մարզի Բաղանիս գյուղում, բայց նրանց այցելության առիթն այս անգամ այլ է։ Շահագործման է հանձնվում ջրագից, որով արդեն ոռոգվում են գյուղի տնամերձ հողերն ու խաղողի այգիները։ Բոլորի տրամությունը շատ բարձր է, բոլորը շատ ուրախ են և կարևորում են նման ծրագիր, որովհետև իրենց տանը, իրենց սեղանին արդեն զգում են այդ ոռոգման ջրի արդյունքը, որովհետև ունեն արդեն իրենց բանջարեղեն, ունեն իրենց հատապտուղը, մրգերի տարբեր տեսականին են։ Արգենտինահայ բարերարների կարևոր սկզբունքներից մեկը սահմանամերձ գյուղերին աջակցելն է։ Ովքեր գտնվում են վտանգին դեմ հանդիման, պետք է առավել մեծ հնարավորություններ ունենան։ Գիտեինք, սահմանի մոտ էր, Ֆոնդ Արմենիայի միասին եկած են, իրենք բերին մոտեցուցին և պարկաստուզո եղավ, ջուրը գվազեք, որ օրհնված ջուր, հսապ դիգիմ իրավեն, իմ սկացումս հայտնեց, օրհնված ջուր է ասիկա, շատ հերու, շատ կեղեցիկ դեղերը գուկավ։ Բաղանիսում 10 տարուց ավելի են սպասել այսօրվան, դիմել են տարբեր կազմակերպությունների և բոլորի միացյալ ջանքերով վերջապես լուծել խնդիրը։ Եվ համայկան հիմնադրամով, եւ Ջոյ Յարկեցյան հիմնադրամը, եւ Կարմիր Խաչով, եւ Սոս ներդրումներով արդյունքում կարողացել ենք ջրի հարցը կարգավորել վերջնական։ Բերք ենք ստանում, եթե ջուրը չլեր, մենք էս բերքը չենք ունենա։ Երանի ենք տալիս, որ ունենանք այդ ջուրը, ունենք, նա հանգիստ դուք խղճի տերն ես, ինչքան կուզեն ասենք, ուզում ես ամբողջ գիշերը լսի ջրի։ Այս բարերարները, որ արել են մեզ, ես չգիտեմ ինչ շնորհակալություն հայտնեմ իրենց, ոնց շնորհակալություն հայտնեմ, մեր ոչ թե իմ անունից, այլ գյուղի անունից, ամբողջ ժողովրդի անունից։ Արգենտինահայ բարերարների նվիրատվությամբ իրականացվող ծրագրերի ցանկը երկար է և ձգվում է Արցախից մինչև Հայաստանի հյուսիս։ Նրանք այնտեղ են, ուր աջակցության, հրատապ օգնության կարիք կա։
Գյումրիի մանկանտանը հիմնադրամի Շվեցարիայի տեղական մարմնի և HSBC բանկի համագործակցությամբ հետազոտման նոր սարքավորումներ են նվիրել։ Աշոցքի տիրամայր Նարեկ հիվանդանոցում ստեղծել տոմոգրաֆիկ ախտորոշման կաբինետ, որի կարիքը կար վաղուց։ Սա անհրաժեշտությունը միշտ է եղել, բայց իր թանկ լինելու պատճառով հիվանդանոցը չուներ։ Այս սարքը գերճշգրիտ ախտորոշից սարքավորում մեզ ահագին կօգնի։ Ես իմ խորին երախտագիտություն ու շնորհակալություն եմ հայտնում հիմնադրամին և ինչ խոս բարերարներին, այո, բարերարներին։ Այդ բարերարների հետ մենք ծանոթ ենք, հրաշալի մարդիկ են։